կարծում եմ, որ շարժումը արդեն անցել է իր հուզական փուլը եւ մտել է գործնական փուլ, իսկ գործնական փուլը արդեն ենթադրում է դրա քաղաքական բաղադրիչը։ Այսինքն, շարժումը ցույց տվեց, որ վայելում է մեր ժողովրդի մեծամասնության վստահությունը, որ շարժման առաջնորդը ունի աներկբա հեղինակություն հասարակության մեջ եւ վայելում է շարժման պայքարի բոլոր մասնակիցների վստահությունը։ Եվ այդ վստահության ֆոնի վրա կարծում եմ արդեն պետք ավարտելով բոլոր տիպի քննարկումները, բոլոր ներկայացնելով բոլոր տիպի պահանջները, շարժումը կարծում եմ, որ հետագայում պետք անցնի քաղաքական պայքարի, իսկ քաղաքական պայքարը մեր երկրում իրականացվելու է միայն ազգային ժողովում։ Հայաստանը խորհրդարանական երկիր է եւ ազգային ժողովն է որոշում, թե ով պետք է լինի վարչապետ, ազգային ժողովն է որոշում, թե ով պետք է վարչապետ չլինի։ Եվ ես կարծում եմ, որ արդեն մենք հասել ենք այն հանգրվանին, որ պետք է շարժումը տեղափոխվի ազգային ժողով ներս եւ դուրս։ Այսինքն, ազգային ժողովը պետք է ամբողջությամբ գտնվի հայ ժողովրդի վերահսկողության ներքո, որպես իշխանության միակ կրողի եւ ազգային ժողովի շեղքում գտնվող ցանկացած պատգամավոր, անկախ դրանից, թե ինքը որ խմբակցության կազմում է ընդգրկված, պետք է հաշվետու լինի մեր ժողովրդին իրենց կայացրած որոշումների կամ իրենց չկայացրած որոշումների համար։ Եվ շարժումը պետք է նրանցից պահանջի մեր պետության, մեր ժողովրդի շահերից բխող իրենց խոստումներին համահունչ որոշումների կայացում։ Եվ ես ակնկալում եմ, որ շարժման հաջորդ էտապում, որը կլինի առաջիկա շրջանում, այսինքն այս հոկտեմբեր ամսվա մեջ, այդ պայքարը ամբողջությամբ կտեղափոխվի իր վերջնական հանգրվան ազգային ժողով։ Շարժումը արդեն անցել է պետական ինստիտուտների բոլոր հնարավոր ինստանցիաներով եւ կառավարությունով, դեռ մայիսին ին պահանջելով վարչապետից խելամիտ քայլի գնալու եւ կայացնելու հրաժարականի մասին որոշում, ինչը որ նա չի իրականացրել։ Շարժումը գնացել է դատախազություն եւ պահանջել է վարույթ նախաձեռնել եւ պատասխանատվության ենթարկել, բազմաթիվ ենթադրյալ հանցագործություններ կատարած Նիկոլ Փաշինյանին, եւ հիմա արդեն մեզ մնում է գնալ վերջնական ինստանցիան, ազգային ժողով, եւ կայացնել այնտեղ վերջնական որոշումներ։